Ցունը ուղեկցել է Վարդան Աջեմյանին հենց առաջին բեմական քայլերից։ Նա եղել է Լենինականի Ասկանազ Մրավյանի անվան, Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի, Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Արժանացել է պատվավոր կոչումների, մրցանակների, սակայն թատրոնը մնում է թատրոն։ Ինտրիգներ, ոչ մաքուր մարդկային հարաբերություններ, դավաճանություն, հատկապես դժվար է տաղանդավոր արվեստագետների համար, մեծ արվեստագետների համար, և բնական է դժվար է եղել մեծ վարպետին։ Այդ տագնապը կար, և այդ տագնապը նույնիսկ շատ պաղուց էր արդեն, քանի որ Ստալինյան ժամանակ Աջեմյանը լինելով Աղասի Խանջյանի եղբայրը և Գուրգեն Մահարու եղբայրը և ամեն ժամանակ, ամեն րոպե նա սպասում էր, որ իրեն էլ պետք է տանեն, բայց այդ բանը փառք Աստծո չպատահեց։ Գարներ, կողբալի ապուշներ, առաջ սպանեցեք բոլորին, պատերազմ հայտարարեք մեկդ մյուսին, ժողովեք մարդկանց հազարներով և հոշոտեք նրանց, նրանց խեղճ սրտերը, նրանց խեղճ հոգիները, նրանց թշվառ մարմինները, տեղեղացրեք նրանց, խեղեցեք նրանց իրար հանդեպ ատելություն բորբոքելով, ապականեցեք կյանքի առասպելը, դուք խելագարներ, քանզի ձեր մեծությունը չափվում է ձեր գործած ավերմունքի շատությամբ, դուք աշխարհին ընկալիտներ, առաջ, դուք որոտան ձեր անզոր թնդամոթները, դուք ոչ մի բաց անել չեք կարող։ Այո, վերջի տարիները իհարկե շատ դաժան էին, վերջի տարին նամանավանդ, երբ մի խումբ դերասաններ շատ վշտացրեցին, դառնացրեցին Աջեմյանին, որոշեցին թատրոնի ղեկը վերցնել իրենց ձեռքը, հանել Աջեմյանին, ասում էին, որ մեծացել է, հնացել է արդեն, և դա հաջողվեց իրենց, քանի որ փխրուն էր վարպետի սիրտը, չդիմացավ։ Նրանք եկան այն մարդիկ, որոնց Աջեմյանը սովորեցրել էր բեմում առաջի քայլերը անել, խոսել, շարժվել բեմում։ Նրանք եկան այդ պաշտոնին, գրավեցին այդ պաշտոնը, և պարզապես ոչինչ չկարողացան անել, ոչ մի նոր բան չստեղծեցին, քանի որ չի կարելի անտեսել ավանդույթները, ջնջել ամբողջ այդ ավանդույթները, հինը և ստեղծել նորը, դա անհնարին է։ Այդ բոլոր է, հուզմունքները չէր բերում տուն, ընդհակառակը տանը կատարվում էր նույն հրաշքը, ինչ որ կատարվում էր թատրոնում, դրսում, և մի առիթով Աջեմյանը ասել էր, որ որտեղ ես, այնտեղ թատրոն, և իսկապես այդպես էր, տանը նույնպես թատրոն էր։ Իհարկե անմոռանալի տարիներ էին, 21 տարի ես ապրել եմ պապիկի հետ, և պետք է ասեմ, որ ամենահրաշալի իմ տարիներն էին այդ տարիները, քանի որ ես շփվում էի այդպիսի մեծությունների հետ, ինչպիսին էր ինքը, Արուս Ասարյանը, տատիկս, հայրս, Ալեքսանդր Աջեմյանը, իրենց ընկերները,
թատրոնի շատ հայտնի գործիչներ, դերասաններ ամբողջ օրը մեր տանն էին եւ դա ուղակի հրաշք էր։ Կոչումները իր համար բոլորովին ոչ մի նշանակություն չունեին կյանքում։ Ես հիշում եմ, երբ ինքը ստացավ այդ հերոսի կոչումը, սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչումը, անցել էր մեկ ամիս, մենք ճաշում էինք տանը միասին ընտանիքով եւ հանկարծ ասեց, գիտեք, ես հերոսի կոչում եմ ստացել, ասեց։ Մենք բոլորս ոնց, երբ, հա, այդպես իր համար դա ոչ մի նշանակություն չուներ։ Պատմում են ծնողներս, երբ ես ծնվել էի, ուրեմն իր այդ շքանշանները, մեդալները, օրդենները կախում էր իմ օրորոցին եւ այդպես էր ինձ քնացնում այդ խշխշոցի տակ։ Ես անչափ երախտապարտ եմ իրեն, որ այդքան շատ ժամանակ է ինձ հատկացրել։ Նա գալիս էր հոգնած թատրոնից եւ անմիջապես զբաղվում էր ինձանով։ Մենք միասին նկարում էինք, սովորեցնում էր ինձ նկարել, ես շատ էի զբաղվում նկարչությամբ փոքր ժամանակ։ Իսկ երբ մեծացա, արդեն գրեց ինձ համար լիբրետո, որի հիման վրա ես գրեցի իմ օպերան։ Շատ ուրախացել էր այն փաստով, որ ես արդեն ստեղծագործում եմ, գրում եմ երաժշտություն։ Հիշում եմ մի դեպք, երբ ուրեմն առաջին իմ երգն էր ձայնագրվել ռադիոյում եւ անցել էր ֆոնդ, այնուհետեւ ուրեմն այն ժամանակ կար հոնարար, հասկացողությունը ինչ որ հիմա չկա, եւ այդ հոնարարը ուղարկել էին պապիկիս թատրոն, քանի որ չգիտեին կրծեր Վարդան Աջեմյանին, ուղարկել էին պապիկիս եւ նայել էր, ասես էս ինչ բան է, հետ էր ուղարկել, եւ այդպես մի քանի անգամ ուրեմն ուղարկում էին թատրոն, նա հետ էր ուղարկում, մի օր էլ բերեց այդ գումարը, բերեց, ասաց, այ տղա, ես երբ ես սկսել երգեր գրել։ Մի քանի երիտասարդ դերասանների իր աշակերտներից Վարդան Աջեմյանը բերեց թատրոն աշխատելու եւ պատկերացնում եք, վճարում էր իր գրպանից։ Միշտ լիքներ երիտասարդ դերասաններով, շատ էր սիրում նրանց հետ զբաղվել, ներկայացումներ դնել թատերական ինստիտուտում, եւ հետո կամաց-կամաց բերում էր այդ երիտասարդներին թատրոն։ Նա այդ որ ասեցիք, այդ թոշակը, որ նշանակել էր ուսանողներին, եւ հետո Աջեմյանի մահից հետո նրանք արդեն չէին ստանում այդ թոշակը, նրանք չգիտեին, որ Աջեմյանն է իր գումարից դրամադրում, եւ հետո գնացել էին հարցրել, բայց ինչի չենք ստանում մենք այդ գումարը, եւ ասել էին, որ Աջեմյանն էր տալիս, այլևս նա չկա։ Նա չգիտեր ինչ բան է փողը, չէր հասկանում։ Շատ հաճախ գնում էինք միասին շուկա, հաճախ չէ իհարկե, երբեմն, եւ այնտեղ շուկայում նա առնում էր մի հատ խնձոր, բայց շատ գեղեցիկ, մի հատ դեղց, այդպես գեղեցիկ մրգեր էր առնում եւ ամեն մեկին տալիս էր ինչ որ 10 ռուբլի, 25 ռուբլի, եւ այդպես չէր հասկանում նա ինչ բան է փող իսկապես։ Նրանք ամբողջովին տարված էին թատրոնով, նրանք կենցաղային հարցերով չէին զբաղվում, և Վարդան Աջեմյանը և Արուսա Սրանը, այնուհետև բերում էր այդ ուրեմն մրգերը, շարում էր իր սեղանին, նայում էր, հրճվում էր այդ գույներով, նկարում էր, շատ հետաքրքիր ժամանակներ էր։ 1932 թվականին Վարդան Աջեմյանը ամուսնացավ երիտասարդ տաղանդավոր դերասանուհի Արուս Ասրյանի հետ։ Խորհրդային միության ժողովրդական արտիստուհի Արուս Ասրյան, Վարդան Աջեմյանի կինը, կյանքի հավատարիմ ընկերը։ Հիշում եք Քաչնազարի ուստիանին, հիշում եք ինչպես ենք մենք ծիծաղում դիտելով այդ հոյակապ դերակատարումը։ Հիշում ենք նաև Հակոբ Պարոնյանի Բաղդասար աղբարում անուշը, որ Արուս Ասրյանը փայլում էր իր մշտական խաղընկերոջ
Հայբեմի մյուս մեծ վարպետ Հրաչյա Ներսիսյանի հետ։ Հիշենք Ջուլետային Նայիրի Զարյանի փորձադաշտից։ Արուս Ասրյանը խաղաց ոչ միայն կատակերգական դերեր, Արուս Ասրյանը խաղաց դրամատիկական դերեր եւ հուզեց հանդիսատեսին, անգամ այն աստիճանի, որ հիշիր վաղվա օրը պիեսում, այդ շատ տխուր պիեսում հանդիսատեսը վերջի տեսարաններում միշտ արցունքով էր դուրս գալիս դահլիճից։ Հիշենք նաեւ Վիլյամ Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» գեղեցիկ բեմադրությունը, Վարդան Աջեմյանի բեմադրությունը, որ Արուս Ասրյանը խաղում էր Ջոնի տատիկի դերը։ Եվ Վարդան Աջեմյանը, եւ Արուս Ասրյանը թատրոնի մարդիկ էին։ Վարդան Աջեմյանը ընդամենը մեկ փորձ արեց կինոնկարահանման։ Նա ստեղծեց ժայռը կինոնկար ներկայացումը։ Ну, держись, братец. Сейчас ты увидишь такую девицу. Красавица, я тебе говорю. Да чего хороша, бог ты мой, просто прелесть. Ну, поздравляю. Очень рад. Пожалуйте, Григорака, пожалуйте. Прошу, прошу, вот. А, с приездом, молодой человек. Завершением учения. Дай вам бог здоровья и успехов. Благодарю. И тебя поздравляю, Сакбек. Выучился, спасибо. Сын. Юрист с дипломом. Добрый день, сударыня. Здравствуйте. Очень благодарен. Мое почтение. Виделись мы сегодня. Уже прошу виделись. Прошу вас. И сегодня пожалуйста. Виделись. И пожалуйста. Всегда будем видеться. Что, прошу. Брат, поделаешь? Здравствуйте. А что ж хозяйки не видно, а? Сию минуту, сию минуту. А вот Тереза, наш Саша. Здравствуйте. Здравствуйте. Узнали, нет? Не то, чтобы не узнал, но вы так изменились. Ну да, 4 года прошло, я состарилась. Еще красивее стали. Пожалуйста. Мадемуазель! Мадемуазель, сильву плету давай! Ես պարզապես հիշում եմ, որ ինքը այնքան սիրահարչ էր ընդհանրապես կինոյի, նա ամբողջովին թատրոնում էր, այն բաները, ինչ որ նա կարողանում էր անել թատրոնում, նա չէր պատկերացնում երևի, թե ինչպես կարելի է կինեմատոգրաֆում այդ անել, նա թատերական ռեժիսոր էր, առաջին էր դինի իհարկե։ Արուս Ասրյանը նկարահանվեց մի շարք կինոնկարներում և շատ քիչ ցավոք հեռուստատատրոնում։ Ես հիշում եմ, Արուսը միշտ հրաժարվում էր կինոյում խաղալու, շատ հազվադեպ, ուրեմն համաձայնվում էր, նրանք անմիջապես այդ շփումը հանդիսատեսի հետ երևի ավելի շատ էր գերում իրենց, և
դասում էին իհարկե թատրոնը շատ ավելի բարձր, քան թե կինոն եւ հեռուստատեսությունը։ Երբ աշխատում էի հեռուստատեսրոնում եւ գլխավոր խմբագիրը Մոնիկա Տեր-Պողոսյանն էր, մենք պետք է բեմադրեինք Մակայոնիկի Վերոչկա պիեսը։ Այդ պիեսում գլխավոր դերակատարը Վերոչկայի տատիկն էր։ Եվ Մոնիկա Տեր-Պողոսյանը որոշեց, որ ես անպայման պետք է համոզեմ Արուս Ասրանին, որպեսզի նա խաղա այդ դերը։ Ներկայացման ռեժիսորի հետ մենք եկանք այս տուն, այս սենյակը, շատ ջերմ ընդունեց մեզ Արուս Ասրանը, խոսեցինք, ես ասացի, ինչու համար եմ եկել։ Արուս Ասրանը ըստ երևույթին չուզեց ինձ նեղացնել և տվեց իր համաձայնությունը։ Հաջորդ օրը նա զանգահարեց հեռուստատատրոն և ասաց, որ չի ուզում խաղալ այդ դերը։ Այդպիսի նրբանկատ կին էր դիկին Արուսը։ Թատրոնում Վարդան Աճեմյանը գեղարվեստական ղեկավարն էր, Արուս Ասրյանը դերասանուհի, իսկ տանը… Արուսը անընդհատ դժգոհ էր իհարկե, անընդհատ դժգոհ էր, ասում էր, որ ինձ քիչ դեր է տալիս, երկրորդական դերեր է տալիս, գլխավոր դերեր չի տալիս, միշտ այդ դժգոհությունը կար։ Նա ասում էր, դու ինձ հետ չես աշխատում, դու ինձ հետ թատրոնում քիչ ես, ինչ ասեմ, ամեն ինչ լավանում ես, ինչ աշխատեմ, պիսի խոսակցություններ լինում էր իհարկե։ Նրանք այնպես էին սպառվում թատրոնում, այնքան էին հոգնում, ամբողջովին տրվում թատրոնին, որ երբ գալիս էին տուն, նրանք հիմնականում լռում էին, լռություն էր տիրում ահագին ժամանակ, նրանք շատ զուսպ էին, շատ համեստ էին, շատ անչափ։ Արուսը թատրոն գնում էր, երբեք չէր գնում ծառայողական մեքենայով, նա գնում էր տրոլեյբուսով ամեն անգամ, և բոլորը դրա մասին գիտեն, նա չափազանց համեստ կին էր։ Եվ այդ առիթով կուզենայի պատմել մի պատմություն, երբ Արուսը արժանացավ ՍՍՄ ժողովրդական դերասանուհու կոչման, զանգ տվեց մեր տուն Քոչինյանը և ասեց, տիկին Արուս, շնորհավորում եմ ձեզ ՍՍՄ ժողովրդական կոչման համար, լավ խոսքեր և այլ։ Արուսը մտածեց, որ ծաղրում են իրեն, նա այնքան համեստ, ինքն իրեն ասում էր, ես շաշ լորեցի, ասեց, չե կամաչում, մեծ մարդ եք, ինչու եք ինձ ձեր արդում։ Եվ հետո ուրեմն Անտոն Երվանդովիչը զանգում է հորս, ասում է, Ալյոշա, մամայիդ խելք հասկացրու, ես ճիշտ եմ ասում, չեմ խաբում։ Դե Արուսը միշտ շատ համեղ ուտելիքներ էր պատրաստում և ամեն նոր տարի անպայման հնդկահավ էր առնում, բայց սաղ կենթանի հնդկահավ, ոչ թե ինչպես հիմա այդ թուրքական ամերիկյան հնդկահավ էր։ Եվ այս անգամ ուրեմն այդ հնդկահավը ուրեմն բերեցին և մեր լողասենյակում դրեցին և մտածում էին, թե ով պետք է մորթի այս խեղճ թռչունը։ Արուսը ուրեմն այս մեր միջանցքով, այսպես փնթփնթալով անընդհատ մաներ գալիս, այս տանը մի հատ տղամարդ էլ չկա, ինչ խայտառակություն ա, այսպես գնում գալիս ա, գնում գալիս ա։ Մենք այդ բոլորը լսում ենք, ես փոքր էի, հաշվի մեջ չէի այդ տեսակետից, հայրս տեսա կամած կամած, ուրեմն տնից փախավ, մի փոքր շղկոց նա փախավ, որ չմասնակցի այդ գործողությանը։ Աճեմյանը լսեց, թե Արուսը ինչպես ա փնթփնթում, մեկ էլ որտեղ, ուրեմն պարանի դուռը բացեց, մի հատ մեծ էսպես խանչալ վերցրեց և մտավ լողասենյակ։ Մենք բոլորս ուրեմն շարվեցինք այդ դռան ետևում և սպասում էինք սարսափար, թե ինչ պետք է հիմա կատարվի։ Մեկ էլ շղկոց, թղկոց, մի աղմուկ, որոշ ժամանակ հետո բացվում է դուռը, Աճեմյանը կանգնած է տանակով, ուրեմն ամբողջովին արյան մեջ,